Okay. We're ready to go. Պատրաստ ենք։ We're talking about the church. Խոսում ենք նորից եկեղեցու մասին։ Here we have a message entitled "A World Dominion." Վերնագիրը գերիշխանություն աշխարհում։ We're going to read in Isaiah 9 and verse 2. Կարդանք Եսայա 9:2-ը։ Խավարի մեջ քայլող ժողովուրդը մեծ լույս տեսավ եւ մահվան տվերի երկրում բնակվողների վրա լույս ցակեց։ This is an image of the kingdom of God and the gospel itself. Սա թակավոր Աստծո թակավորության այդ պատկերն է։ As the gospel went forth, it went into the darkness of this world. Երբ ավետարանը գտնում էր այս խավար աշխարհում, That people that lived in the shadow of death. ու մարդիկ ովքեր բնակվում են այդ մահվան տվերում, Now the light of the gospel has shined upon them. Հիմա ավետարանի լույսը եկել եւ շողում է այդ տեսակ մարդկանց վրա։ Լույսը սփռում նրանց վրա։ We have to see that this is our calling. Մենք պետք է տեսնենք, որ սա մեր կոչն է։ To go into all the world and proclaim the kingdom of God. Ամբողջ աշխարհ ու հրճակել Աստծո թակավորությունը։ That God has called us kings and priests. Որ Աստված մեզ կանչել է լինելու որպես թակավորներ եւ քահանաներ, And really to take this world back for Him. ու այս աշխարհը վերադարձնել նորից նրան։ We recognize that God created this world good. Հասկանում ենք, որ Աստված այս աշխարհը բարի է ստեղծել, Placed Adam in dominion over this ու earth. Ադամի վրա տվել է իշխանություն amեն ինչի վրա։ The expectation was that He would fill this earth with the knowledge of Ու God. սպասումը հետեւյալն է, որ նա պետք է այս աշխարհը լցներ Աստծո գիտությամբ, He failed. բայց զախողվեց։ And so the church is brought into existence Ու եկեղեցին պետք է այդ գոյությունը պաշտպանի։ to declare the knowledge of Պետք է God in all հրճակի the earth. Աստծո գիտությունը, գիտելիքը ամբողջ աշխարհում։ We're sent into all the world to preach this gospel. Մենք պետք է ուղարկվենք ամբողջ աշխարհ ավետարանելու համար։ We go with the authority of Ու Christ. պետք է գնանք Քրիստոսի իշխանությամբ, We go in the power of the Holy Spirit. Սուրբ Հոգու զորությամբ։ We are not weak. We are called to lead and to have dominion. Okay? Մենք տկար չենք, մենք կանչված ենք առաջնորդելու ու իշխելու։ God looks upon us Աստված նայում է մեզ as His ambassador. որպես դեսպաններ, իր դեսպաններ։ Now let me ask you a question. Ձեզ մի հարց տամ։ If I were to just go through a survey of your occupation, Եթե ես այդ ձեր դիրքերին կպնեի, if I walked up to you and said, "Hey, եթե ես գայի ձեր մոտ ու ասեի, what do you do?" ինչ ես անում։ Most of us would say, "Well, my Մեծամասամբ job կասենք, is, որ իմ գործն է, or I'm a student, կամ or ես ուսանող եմ, աշխատում եմ, I work at this place." այս վայրում եմ աշխատում։ In reality, Իրականության մեջ we are ambassadors of մենք God. իրականում դեսպաններ ենք։ That's who we are. Ահա ով ենք մենք։ That really should take the first place. Դա պետք է առաջին տեղում լինի։ That is a high position. Դա բարձր կոչում է, բարձր դիրք է։ And we need to see ourselves in that Ու role. մենք պետք է այդ շարքում մեզ տեսնենք։ I know we can see ourselves as the servants of God, Դե մենք կարող ենք ասել, դե Աստծո ծառաներ ենք, and so we are. ու այո, ծառաներն ենք Աստծո։ But when God looks upon us and sends us out, Բայց երբ որ Աստված նայում է մեզ ու մեզ ուղարկում է, He sends us out as those with authority. ուղարկում է մեզ որպես մարդիկ, ովքեր ունեն իշխանություն։ We speak for Him. Պետք է խոսենք նրա համար We do His work. ու նրա գործը անենք։ And therefore it is a high position Ու դրա համար ունենք այդ բարձր կոչումը, պաշտոնը։ and much higher than the earthly position that we normally Այդ talk about. պաշտոնը շատ ավելի բարձր է, քան այդ երկրային պաշտոնները։ When we talk about our position in life. Մենք խոսում ենք կյանքում ունեցած այդ մեր պաշտոնի մասին, դիրքի մասին։ Amen. We recognize that we have a dignity and the honor of serving in this Մենք kingdom. ունենք այդ պատիվը ծառայելու այս թակավորության մեջ։ We are partners with God in Ու redemption. Աստծո հետ այդ փրկագնման մեջ, Աստծո ծրագրի մեջ մենք գործընկերներ ենք, այսպես We're ասած։ sent out into the darkness of Ու this world նա մեզ ուղարկել է այս աշխարհի, այս խաբար աշխարհի մեջ, to shine a light. որպես լույս շողալու համար։ We're partners with Ու God. մենք պարտներներ ենք Աստծո հետ։ And again, that is a high honor Ու նորից ասեմ, որ սա մեծ պատիվ է մեզ համար, to work in service for the King. որ թակավորի համար ծառայելու, գործելու։ We
we have this high calling Այս բարձր կոչում to ունենք, declare կանչ this ունենք, salvation. որպեսզի հրճակենք այդ փրկությունը։ A salvation that will take a man in the chains of sin Ու երբ որ այդ փրկությունը, որ կարող է մարդուն վերցնել ու փոխել, հանել մեղքից and to make him ու դարձնել նրան a good man, բարի մարդ, free from that sin. ազատ մեղքից, An honest man, a good man. անկեղծ, բարի մարդ։ Some of you will know Pastor Andre from Russia. Ձեզանից որոշները Հովիվ Անդրեին գիտեն He was in the Ռուսաստանից։ first school in Armenia. Առաջին տարին, որ եղավ 22 թվին, այդ ժամանակ ինքը մասնակցել He է։ and I worked together in China. Ես եւ նա Անդրեյը միասին Չինաստանում ծառայում էինք։ He's presently working, one of the places that he works is Cambodia. Այդ Կամբոջայում էր ծառայում։ And Andre has a testimony much like Dennis. Անդրեյը Դենիսին ման ունի շատ վկայություններ։ He went to prison because of a violent fight that he got into. For Christianity։ No. Հա, մինչև ինչպես Դենիսին ման ինքը մինչև ապաշխարել է նաև բանտ է նստել։ While he's in prison, someone preaches the gospel. Ինչ որ մեկը քարոզում ավետարանը, He's saved, փրկվում այդ Անդրեյը, changed. փոխվում է, gets called into the ministry. կանչ է ստանում ծառայության։ He lived in West Russia, went to Siberia as a missionary, Արամեծյան Ռուսաստանում էր ապրում, հետո որպես միսիոներ գնում է Սիբիր, and then has been, working in the ministry all these years. ու այդ ամբողջ տարիների ընթացքում միսիոներության մեջ ծառայում է։ So he goes to Cambodia, Գնում է Կամբոջա, and one of the Cambodian pastors այդ երկրի հովներից մեկը introduces him to the prison, նրան ներկայացնում է այդ բանտի հետ, the head of one of the prisons. բանտապետի հետ։ And Andre shares his testimony. Ու Անդրեյը կիսում այդ մարդու հետ իր վկայությամբ, While I was in prison, որ ես եղել եմ was a բանտում, violent, angry, ես շատ բարկասկոտ man, կրվարար մարդ էի, but I came to Christ. բայց եկա Քրիստոսին։ And I've served Christ all these Ու այս ամբողջ decades. տասնամյակների ընթացքում ես ծառայում եմ Աստծուն։ And the warden said to him, Ու նա այդ մարդը նրան ասում է. I've never heard such a story. Ես երբեք այսպիսի պատմություն չեմ լսել։ I don't know of one man who's been in my prison Ես չգիտեմ ինչ որ մեկին, ով որ եղել է իմ բանտում, who's ever been changed. որ կարա երբևէ փոխվի այդ մարդը։ Նման մարդու չեմ ճանաչել։ I've never known one Երբևէ անգամ մի հոգու չեմ who ճանաչել, leave this prison to be a good man. ով այս բանտից լավ մարդ է դուրս եկել։ And so they have opened the doors of the Այսինքն prisons իրենք բացեցին դռները բանտի all over Cambodia to him. ու այդ մարդու համար Անդրեի համար բանտի դռները բաց էր արդեն։ He has preached to thousands of them in the prison wall. Բանտում հազարավորների քարոզեց։ There's men, there's women. Այնտեղ կային տղամարդիկ, կանայք, They bring them all out, նրանց բոլորին հասնում էին, preaches the gospel. քարոզում էին ավետարանը Hundreds of people have been saved. ու հարյուրավոր մարդիկ փրկվում էին։ But it was amazing to them Ու նաև հրացա զարմանալի հրաշալի բան էր that նրանց this համար, angry, որ violent այս man կռվարար ու բարկացկոտ մարդը became this minister of the gospel. դարձել էր Աստծո ծառա։ Now that's our calling. Սա է մեր կոչը։ There's no other place you can find that. Այլ վայր դու չես կարող սա, այլ վայրում սա գտնել չես կարող։ That God can find that which is evil and Աստված angry կարող է and գտնել այդ sinful. չարը, մեղավոր կամ բարկասկոտ երևույթը, That God can save that ու person Աստված այդ տեսակ մարդուն կարող է փոխել and turn them into a new ու creation. դարձնել նրանց նոր արածներ։ What a privilege it is for Ինչ us արտոնություն է սա մեզ համար։ to be able to share such a message. Ի վիճակի լինել այս տեսակ падգամով կիսվել, You կարողանալ can կիսվել։ be born again. Ու դուք վերստին կարող եք ծնվել։ You don't have to live this life. Ու պարտադիր չեք այս հին You don't կյանքը have to live in ապրելու։ these chains. Այդ ամենի միջով պարտադիր չի որ անցնի։ Amen. What a privilege it Ինչ is մեծ արտոնություն է սա, that we can preach such a որ մենք message. կարող ենք այս տեսակ падգամ կիսվել։ God has given you that honor Աստված այս պատիվը տվել է ձեզ, to share in that message around the world, որ ամբողջ աշխարհում այս խոսքով կիսվեք, to walk in His authority and in His հայլելու իր power. իշխանության ու զորության մեջ։ Too many times Շատ անգամներ we fail to see the privilege that it is. ցախողվում ենք տեսնելու այդ արտոնությունը, որը մենք ունենք։ We see ourselves as just doing this work of the ministry. Մենք մեզ տեսնում ենք ուղակի մարդիկ, ովքեր այս ծառայություն են անում, Maybe we're just servants. And միգուցե ծառայողներ ենք, maybe we're just
Maybe the church is just a good thing to do. Կամ ուղղակի եկեղեցին շոր բարի գործեր է անում։ Something that we get a good feeling for, you know. Կամ լավ helping զգացողություն someone, ունենք, որ ինչ-որ մեկին օգնում ենք and դրանից doing լավ some ենք good զգում։ work. Ինչ-որ լավ գործեր ենք անում։ Instead of seeing what it is. Փոխարենը տեսնելու թե դա ինչ է իրականում։ This honor placed upon us by Christ Այս պատիվը Քրիստոսի միջոցով մեզ է to տրված, share in his anointing, որ իր օծությունը to կիսենք share in մարդկանց his հետ, ministry, իր ծառայությունը կիսենք, to be that one who is truly an ambassador ու լինելու of the այդ King. մեկը, ով որ կլինի թագավորության համար ճշմարիտ դեսպան։ The great English preacher Charles Spurgeon Չարլզ Սպերջենը անգլիացի մեծ քարոզող said this to his son. իր որդուն ասում է հետևյալը. He said, I would not like it Ասում է ես չէի հավանի, if you were meant by God to be a missionary, որ ուղղակի եթե դու Աստծուց կստանայր միսիոների կոչում, that you would die a millionaire. ու որպես միլիոնատեր մահանայր։ I would not like it if you're called to be a missionary. Չէի ուզենա որ I would like I would Չէի not ուզենա դու ուղղակի կանչվեիր որպես միսիոներ, that you would step down to become a king. բայց դու հանձնվեիր դառնալու այդ մեկը թագավորը դառնալու։ Spurgeon says it's the highest calling. Սպերջեն ասում է որ սա ամենաբարձր կոչն է, To կանչն է։ serve God Ամենաբարձր կանչն է ծառայել is Աստծուն։ a high privilege. Սա ամենամեծ արտոնությունն է։ And most of the time we fail to see Ու մեծամասամբ մենք ձախողվում ենք սա տեսնել։ the honor and privilege that God has placed Այդ upon us. պատիվն ու արտոնությունը, որ Աստված տվել է մեզ։ We recognize Ու հասկանում ենք, that God has high expectations for us. որ Աստված ունի ավելի բարձր սպասումներ մեզանից, There's ակնկալիքներ, there's no greater call than to be a Christian. ու ավելի մեծ կոչ չունենք, քան քրիստոնյա լինելը։ In order that we would be that light in that dark place. Ու պետք է այդ խավար վայրում լինենք լույս։ We need to I don't know how to say it. You know, we had a man who went through the school of Christ. Մի մարդ կար, ով Քրիստոսի դպրոց էր մասնակցել, He lived in Iraq. Իրաք, Iraq. Ժայռի մեջ էր ապրում։ Իրաք, կներեք, Իրաքում էր ապրում։ Ռոք հասկաց։ And he went through the school, Գնաց մասնակցեց դպրոցին, became a good friend with Brother Clendenin. Հով Քրենդենենի լավ ընկերներից մեկը դարձավ, He said in the Muslim world in which he lived, ու այդ մուսուլմանական երկրում, որ նա ապրում էր, he said the government would always hire Christians to do the work in finance. ու ասում է, որ կառավարությունը միշտ փնտրում էր քրիստոնյաների, որպեսզի ֆինանսների հարցում ծառայեին, աշխատեին։ The government put Christians in Կառավարությունը քրիստոնյաներին the finance departments, ֆինանսական այդ բաժնում էր տանում, որպեսզի իրենք այնտեղ աշխատեին։ anytime dealing with money, Երբ որ ինչ-որ պետքա ֆինանսի գումարի հետ գործ ունենային, because they knew the Christians would not steal that money. որովհետև գիտեին, որ քրիստոնյաները այդ գումարը չէին գողանա, They knew the Muslim would. որտեղ մուսուլմանը կգողանար։ He said the same thing. He said the same thing happens in Egypt. Նույնը Եգիպտոսում էր։ That many of the leaders in the treasury are Այդ առաջնորդներից մեծամասամբ կառավարության քրիստոնյաներ էին, because they would never put anyone that they could not trust. որովհետև իրանք չէին կարող պաշտոն տալ մեկին, ում չէին վստահում։ What an honor we have. Ինչ պատիվ ունենք մենք։ What a privilege we have to Ինչ serve God արտոնություն ունենք, որ կարող ենք ծառայել Աստծուն։ and to have such a reputation in the Ու world այս տեսակ համբավ ունենք աշխարհում։ that people would recognize Որ that մարդիկ honesty and integrity. տեսնեին այդ անկեղծությունը ու այդ արժանապատվությունը։ I find in our world, the world in which we live, that it's Այն աշխարհում, որ մենք ապրում ենք, ես տեսել եմ, honesty and integrity is not always found. I don't always find it միշտ in our չես world. տեսնի արժանապատվությունն ու անկեղծությունը։ I recently ordered something online and Օնլայն մի հատ բան է վերջերս պատվիրել they doubled my order. ու կրկնակի պատվեր էին վերցրել։ I bought something, it was $300. $300 մի բան է պատվիրել, They sent me 2 of them. երկու հատ էին ինձ ուղարկել։ So I called them up on the phone. I said, Ու զանգեցի իրանց, ասացի, I thank you, but I got 2 of these. շնորհակալ եմ, բայց այս նույն պատվից երկու հատ եք I ուղարկել։ said, I'd like to send one back. Կուզեմ, որ այդ մեկը հետ վերադարձեմ ձեզ, ուղարկեմ։ They said to me,
We've never had anyone ever tell us. Ասացին երբեք չեր եղել նման բան, որ մեզ ասեին։ No one has ever tried to send it back. Ոչ ոք չէր փորձի այդ երկրորդ պատվերը, ավել պատվերը հետ ուղարկել։ And I said, well, I'll send it back. And so I did. Ու ես ասացի կուղարկեմ, ու այդպես էլ արեցի, ուղարկեցի։ And when they received it, Ու երբ որ պատվերը ստացան այդ երկրորդ, they thought it was a simple return. մտածել էին ինչ որ սորական վերադարձա։ So they gave me $300. Ու $300 ինձ հետ վերադարձին։ I had to call them again Նորից իրան զանգեցի։ and say, listen, I'm sorry, Լսեք, կներեք։ but you just gave me $300 Բայց that I $300 don't եք հետ deserve. տվել, որի ես արժանի չէ, այսպես ասած, պետք չէր տալ։ Մացել եմ վերադարձա։ They said, we've never had anybody call us. Ասացին երբեք տես չէր եղել, մեկը զանգեր ու այս խոսքերը մեզ ասեր։ The world in which we live has Այն աշխարհը, որում մենք ապրում ենք, very little honesty or integrity. շատ քիչ կա այդ անկեղծությունն ու արժանապատվությունը։ But I'm not going to steal from anyone. Ես չպետք է գողանամ ինչ-որ մեկից։ I'm a pastor. I'm Ես not հովիվ gonna, եմ, ես չպետք է no նման way բան I'm անեմ։ going to do that. Ես չպետք է նման բան անեմ։ Brother Clendenin said one time that Ով Քլենդենն ասաց մեկ մի he ate at a անգամ restaurant գնացել է ռեստորան, and he had a piece of pie and his meal and a piece of pie. կարկանդակ էր պատվիրել And they didn't charge him for the pie. ու didn't They did. chain հաշվել այդ գումարը։ He called the woman over and said, Այդ կնոջը կանչում է, I need ասում to է, pay for this. ես պետքա վճարեմ այս The կարկանդակի woman համար։ looked at him like, Կինը what? նայում ասում է, ի՞նչ։ Nobody does Այդ that. ոչ մեկ տես չէր He անի։ says, well, I pastor the church Ես here and there. եկեղեցու հովիվ եմ։ I don't care. Nobody does Մեկա that. ոչ մեկ տես բան They're չէր not անի։ going to pay for their pie. Հաստատ չէին վճարի այդ կարկանդակի համար, տենց կգնային։ Well, we're called different, okay? Բայց մենք կանչված ենք տարբերվելու։ Okay. We're the ambassadors of Christ. Ու մենք Քրիստոսի դեսպաններն ենք։ Whatever we do, we reflect, Ու ինչ որ our անում ենք, behavior reflects արտաց- upon Him. մեր վերաբերմունքով մենք նրան ենք արտացոլում։ We recognize it as a privilege and an honor Ու that պետք է God has given հասկանանք, to որ us. այն ինչ որ Աստված տվել է մեզ, դա պատիվ ու արտոնություն է։ And so we walk in that reality. Ու պետք է այդ իրականության մեջ քայլենք։ We are called to love God and to love people. Մենք կանչված ենք եւ Աստծուն սիրելու եւ մարդկանց։ And I believe that calling that God places upon our life Ու ես հավատում այդ կոչը, այդ կանչը Աստված դրել է մեր կյանքի մեջ, will result in that kind of passion, ու արդյունքը պետք է լինի այդ փափագը, the kind of commitment to reach այդ this world. նվիրվածությունը, որպեսզի հասնենք այս աշխարհին։ Let's go to 2 Corinthians chapter 5 and Երկրորդ Կորինթացին 5-րդ գլուխը գնանք։ we'll talk about that. 2 Corinthians 5 and it's about 12 or 13. The love of Christ constrains me. 12 and 13. I gotta find it. 14. 14, only 14. 14 and 15, that's fine. Երկրորդ Կորինթացիներ 5, 14 եւ 15։ Քանի որ Քրիստոսի սերը ստիպում է մեզ, եւ մենք այսպես ենք մտածում, որ եթե մեկը բոլորի համար մեռավ, ապա բոլորն էլ մեռած էին։ Եվ նա բոլորի համար մեռավ, որպեսզի նրանք, որ ապրում են, այսուհետև իրենց համար չապրեն, այլ նրա, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ This phrase in verse 14, the love of Christ controls us. 14-րդ համարում այս արտահայտությունը, որ Քրիստոսի սերը ստիպում է մեզ, դրդում է մեզ։ It is in Greek language. It could go in two understandings. Okay, Հունարեն թարգմանության մեջ երկու հասկացողություն կարա լինի։ Paul could be saying, "My love for Christ Պողոսը կարող ասել, որ իմ սերը Աստծո նկատմամբ motivates me ինձ մոտիվացնում է to do this work of ministry. այս առայցյան գործը անելուն։ I love Christ so much. Ես Քրիստոսին այսքան շատ եմ He's սիրում։ done so much for me Ինքը ինձ համար շատ բան է that my արել։ love for Him Ու իմ սերը նրա նկատմամբ causes me to preach. պատճառ է դարձնում, Causes me որ to ես go. քարոզեմ ու գնամ։ That is one understanding. Սա այդ մի հասկացողությունն է։ It's also that Christ's love Նաև որ այդ Քրիստոսի սերը, for Him որ ունենք նրա is what նկատմամբ, motivates Him. դա մեզ շարժառիթ է տալիս, մեզ մոտիվացնում է։ It's that as He realizes the love that Christ has for Him, Այսինքն նա գիտակցում է, որ այն սերը, որ Քրիստոսը ունի իր He նկատմամբ, responds in His service unto the իր Lord. ծառայությամբ պատասխանում է այդ սիրուն։ He has that belief that Christ has died for all of humanity. Հավատում էր, որ Քրիստոսը մահացել է ամբողջ մարդկության համար, բոլորի համար։ And so that He
preaches this gospel Ու դրա համար wherever. ինքը that he ամենուր goes. ուր որ գնում էր, պետք է քարոզեր այս ավետարանը։ Now that's what love does for us. Ահա ինչ է սերն անում ես համար։ Okay? If we're in the ministry, it's not just a job. Երբ որ մենք ծառայում ենք, դա պարզապես ինչ որ աշխատանք չէ։ The pastor is not a profession. Ոչ էլ հովիվը ինչ որ պրոֆեսիա մասնագիտություն է։ Being a missionary is not a job that we Հովիվ take. միսիոներ լինելը դա աշխատանք չէ։ It's a calling, Սա կոչ է։ a privilege, an honor that God has Արտոնություն է, placed upon us. պատիվ է, որ Աստված տվել է մեզ։ We are to be motivated not by the dollars that we receive, if we receive Եթե them, մենք օրինակ միսիոներության ենք գնում ինչ որ գումարներ ենք ստանում, չպետք է դա շարժարիթ հանդիսանա but to մեր be ծառայությանը։ motivated by the love that God Այլ has պետք է for us. մեր շարժարիթը պետք է Աստծո սիրուց բխի։ To be motivated by our love for Christ. Մեր շարժարիթը պետք է լինի այն, որ մենք սիրում ենք Քրիստոսին։ Paul went everywhere preaching this gospel. Պողոսը ամենուր ուր որ գնում էր, ավետարանը քարոզում էր։ Most of the time he worked, he was a tent maker, Ինքը վրան էր սարքում, մեծամասամբ այդ paid his գործերանում own way. ու իր այդ ճանապարհը վաստակում էր։ The Philippian church would send him an offer once in a while. Ֆիլիպեցիները ժամանակ առ ժամանակ նրան օգնում էին։ Nobody else would give him that. Ու ոչ ոք դա չէր անի ուրիշը։ But he would be beaten, he'd be run out of town, Իրան ծեծում էին, իրան հալածում he'd էին, be imprisoned. բանտ էր նստում։ He went through all kinds of just trouble. Ու շատ այդ տեսակ խնդիրներ էր ունենում։ And yet he said the love of God is what motivates Ու me. նա ասում է, որ Աստծո սերն էր, որ ինձ շարժարիթ է տալիս։ No sacrifice was too great. Ոչ մի զոհ չկար, որ այդքան մեծ կլիներ։ He would preach this gospel Ու everywhere նա դրա համար այս ավետարանը քարոզում էր ամենուր։ because of that love of God. Ու այս ամենը Աստծո նկատմամբ բխած սիրուց։ Love motivates us. Սերը մեզ շարժարիթ է տալիս, մոտիվացնում է։ God's love for us and our love for Him. Աստծո սերը մեր նկատմամբ եւ մեր սերը Աստծո նկատմամբ։ I shared with you one day that Նոր Pastor ձեզ Clinton կիսվեցի, որ Հովիվ Քլենդենը went to the Arctic Circle in Russia. գնացել էր Ռուսաստանի շրջաններից մեկը, And I was amazed that he went. It's a difficult trip. ու ես զարմացել եմ, որ ինքը գնացել էր, որտեղ այդտեղ գնալը շատ դժվար է։ But he shares in this message a little bit about what he went through. Ու խոսքում падգամում ինքը մի փոքր կիսվել էր դրա հետ կապված։ He went and he stayed with a family, Գնացել էր ու այդտեղ մի ընտանիքի հետ մնացել էր։ and they lived in a house. There's no running water in the house. Ապրում էր մի տան մեջ, որտեղ ջուր չկար, There's no place to shower or այսինքն լողանալու տեղ Wash. չկար կամ լվացվելու տեղ չկար։ they served him food every day, Ամեն օր իրենց ուտելիք էին մատուցում but he got very sick from it. ու հիվանդացել էր։ His translator took over the cooking Թարգմանիչը այդ ուտելիքի հարցերով էր to try to զբաղվում։ take care of him. Փորձում էր հոգ տանել հովի մասին։ But he was lying in that bed trying to get some rest. Ու անկողնում պարկած փորձում էր մի փոքր հանգստանալ։ And he said he was watching as about 10,000 bugs were crawling on the ceiling. Ու տեսնում էր ոնց էր մի 10,000 այդ միջատներ այդ առաստաղի վրա պտտվում էին։ He said the flies were so thick in the room. Ու ճանճերն էլ անգամ շատ հիվանդ էին այդ սենյակում։ You know, they had the fly traps, Ու այդ կախված է այդ, չգիտեմ ինչա։ and they were just heavy with flies. Ու ճանճերը հավաքված էին այդտեղ։ It was just filthy, dirty everywhere. Ամենուր այդ տան մեջ կեղտոտ էր։ And he thought for a minute, Ու մի պահ մտածեց. what am I doing here? Ինչ եմ այստեղ անում։ He said, I must be crazy to be here. Գիշ պիտի լինեի այստեղ գալու համար։ And then he thought again, Ու նորից մտածեց. they've never heard this gospel. Բայց նրանք երբեք չեն լսել ավետարանը։ They've never heard about Jesus. Երբեք չեն լսել Հիսուսի մասին։ That's why I'm here, Ահա ինչու եմ ես այստեղ։ because Jesus Christ died for them. Որովհետև Հիսուս Քրիստոսը մահացավ այս մարդկանց համար։ What's a few bugs? Ոչինչ որ այդ միջատները կային։ What's a little discomfort? Ոչինչ որ մի փոքր դիսկոմֆորտ էր իր համար What's a little sickness? կամ հիվանդ էր։ We're doing the highest calling that a man Մենք can ունենք do. այդ մեծ կոչը, որ մարդը կարող է անել։ We're speaking for our King. Ու խոսում ենք մեր թագավորի համար։ Amen? Ամեն։
This love that we have for Այս սերը, God որ մենք ունենք Աստծո համար, will motivate us. որը մեզ մոտիվացնում է։ We should be motivated by that love, and Ու այդ սիրուց պետք է մոտիվացվենք, շարժառիթը դրանից պետք է ստանանք, because He has done so much for us, որովհետև նա մեզ համար շատ բան է արել։ there's no way that we can repay Him. Ու ոչ մի ճանապարհ չունենք, որ նրան հատուցենք իր արածների համար։ You know, there's two parts of this sharing of the gospel. Այս երկու մասեր ավետարանը կիսվելու։ There has to be that witness. Պետք է լինեն վկայությամբ, Somebody's got to preach to ինչ որ someone, մեկը պետք է կարող է քարոզել, share with someone, կիսվել նրանց հետ, in some way evangelize. ինչ որ մի ձևով ավետարանի։ And then the second work is to take that new convert, Երկրորդ ձևը that new believer, նորադարձներին պետքա հոգ տանի նրանց մասին and disciple them, ու աշակերտի նրանց, teach them. սովորեցնի նրանց։ Jesus sent us to go and make disciples. Հիսուսը մեզ ուղարկեց, որ գնանք ու աշակերտենք։ It's not enough just to introduce them to Christ, Այսինքն հերիք չի, որ մարդկանց ուղարկի ներկայացնենք, ծանոթացնենք Հիսուսի but հետ։ we also must teach them Այլ նաև պետք է նրանց սովորեցնենք, everything Christ has taught այն ինչ us. որ Քրիստոսն ա մեզ ասել։ So that is the role that we have, Սա է the մեր calling դերը։ of the church. Եկեղեցու կանչը սրա մեջ է։ We know that Jesus sent people out always Մենք գիտենք, որ Հիսուսը միշտ մարդկանց ուղարկում էր, to proclaim the kingdom. որպեսզի թագավորությունը հռչակեին։ Matthew 10 that whole chapter is all about the sending. Մատթեոս 10-ը ամբողջ գլուխը խոսում է մարդկանց ուղարկելու մասին, Proclaim the kingdom. որպեսզի թագավորության մասին խոսեն։ Heal the sick. Հիվանդներին Heal բժշկեն, leprosy. բորոտությունը Do that բժշկեն։ work of the Ու ministry. այս ծառայությունը He անեն։ gave them all kinds of guidelines on what to do. Ուղեցույցներ էր տալիս, ինչպես պետք է վարվեն։ To the early church, to the church, he said, wait in Jerusalem Բաղ եկեղեցուն ասած սպասեք Երուսաղեմին։ until you receive the Holy Մինչև Spirit. կստանաք, կընդունեք Սուրբ Հոգուն։ They had to have that Holy Spirit to Նրանք go. պետք է Սուրբ Հոգուն ունենային, որպեսզի առաջ գնային։ When the Holy Spirit came, they went yet- everywhere preaching this gospel. Երբ Սուրբ Հոգին եկավ նրա վրա, նրանք ամեն օր գնացին ու ավետարանեցին You preach Jesus. ու քարոզում էին Հիսուսին։ Doesn't matter where you are. Անկախ նրանից կապ չունի որտեղ էին։ It doesn't matter who it is. Ու կապ չունի թե ով է այդտեղ։ We're not preaching our ideas. Երբ մենք քարոզում ենք մեր գաղափարները, We're just preaching and sharing Jesus. պետք է ուղղակի կիսվենք Հիսուսով, Հիսուսի մասին քարոզենք։ Amen. Ամեն։ We just preach Jesus. Ուղղակի քարոզենք Հիսուսին, He's the Savior of the world. որ նա աշխարհի փրկիչն է։ He's the one that died for them and loves them. Նա այն մեկն է, որ նրանց համար մահացավ ու սիրում է նրանց։ And they deserve to Ու know նրանք who արժանի He են is. իմանալու թե ով են։ We must also disciple. Նաև պետք է աշակերտենք։ Brother Clendenin said he went to Africa. Հով Քլենդենեն ասում է, որ գնացել էր Աֆրիկա, He was going to plant churches. ու այնտեղ պետք է եկեղեցիներ հիմներ։ Prior to him coming, Գալիս եկան նրանց մոտ an իշխանություններից, American missionary had gone to, they were in the country of Tanzania, գնացել են Տանզանիա երկիրը, and for 2 years ու 2 տարի he had worked with 23 men, young men. he work with them. He worked with Նա them, գործեց, աշխատեց 23 երիտասարդ մարդկանց հետ, տղաների հետ։ taught them the Word of God, Նրանց Աստծո խոսքներ նրանց հետ կիսվում, trained them to be pastors, նրանց սովորեցնում էր լինել հովիվ, prayed with them աղոթում էր consistently. նրանց հետ։ For 2 years, he got these 23 men ready. 2 տարվա մեջ այս 23 մարդկանց պատրաստեց։ When Brother Clendenin came, Այդ ամերիկացին արեց ու երբ որ հովիվ Քլենդենենը եկավ, they went out into the what we call the bush. նրանք գնացին անտառ, There's nothing out there. There's no city out there. It's քաղաք just չկա village. այդտեղ, ուղղակի բոլորը գյուղեր են, Not much at all. շատ մարդ չկար։ He would find a tree. They would find a tree, and he would preach the gospel. Գնացին մի ծառի մոտ ու սկսեցին ավետարանել։ They had a name for Brother Clendenin. Have a name։ They had a name for him. Նրա համար անուն էին որոշել հովիվ Քլենդենենի համար։ They called him Lord Fire. Կրակի տեր էին ասում նրան։ Lord Fire. Կրակի տեր։ He preached that gospel in 23 different places. 23 տարբեր վայրերում քարոզում էր ավետարանը։ 50 or 60 people would come out to hear him. 50-60 մարդիկ եկան, որպեսզի նրան լսեն, And out of those people that would come to ու Christ, այս մարդկանցից, որ եկան դեպի Քրիստոսին, they would start a church.
եկեղեցի հիմնեցին։ They did that 23 times. 23 անգամ արեցին այդ բանը, These 23 men, այս 23 մարդիկ 1, 2, 3, 1, 2, they were 3 ready to be the pastor of that պատրաստ էին place. արդեն այդ վայրում հովություն անելու։ Pentecost came. Պենտեկոստյան այդ օրը եկավ։ In 2 years, Եվ 2 տարում there were thousands of Holy Spirit-filled people in that region of the country. այդ գյուղում երկրի գյուղում հազարավոր մարդիկ Սուրբ Հոգով մկրտվեցին։ This is the method that God Սա shows այդ us. մեթոդն է, որ Աստված ցույց է տալիս մեզ, That we not only preach the gospel, որ մենք ոչ միայն ավետարան but ենք, we disciple people, այլ նաև աշակերտ ենք, teach them, սովորեցնենք, prepare them պատրաստ ենք, to be leaders. որպեսզի առաջնորդներ This լինեն։ is part of what we are doing. Սա մեր It's the school of Christ. Քրիստոսի դպրոցը, որ անում ենք, անցկացնում ենք, դրա մի մասն է կազմում։ We wish we could stay 2 years. It'd be great. Լավ կլիներ, Երանի, որ մենք 2 տարի կարողանանք մնալ։ But you must take up that task. Այս դուք պետք է այդ առաջադրանքը ձեզ վրա You վերցնեք։ are here in this nation. Դուք այստեղ այս ազգի մեջ եք, You disciple those that come to ու Christ. դուք աշակերտում եք, պետք է աշակերտեք այն մարդկանց, ովքեր գալիս են Քրիստոսին։ It's not enough just to share Christ. Մենակ հերիք չի այն, որ դուք Քրիստոսին ավետարանեք, կիսվեք Քրիստոսի That new believer has to become part of the church. Հավատացյալները պետք է գան այդ նորադարձները դառնան եկեղեցու There will մաս, be those that we can see that are going to be used of God. ու նրանք պետք է օգտագործվեն Աստծո համար։ So we need to train them, Ու դրա համար մենք պետք է ուսուցանենք նրանց, կրթենք նրանց, prepare them պատրաստենք for the calling that God has placed upon այն their lives. կոչի համար, որ Աստված իրենց կյանքի մեջ կդնի։ In 2 Timothy chapter 2 and verse 2, Երկրորդ Տիմոթեոսի 2:2-ը Paul says the same thing to us. Պողոսը նույն բանն է մեզ ասում։ Երկրորդ Տիմոթեոս 2-րդ գլխի 2-րդ խոսք։ Եվ այն բաները, որ ինձնից լսեցի, շատ վկաներով նույն ավանդիր հավատարի մարդկանց, ովքեր կկարողանան ուրիշներին էլ սովորեցնել։ Paul has trained Timothy. Պողոսը Տիմոթեոսին կրթեց, Timothy sees what Paul has or learns what Paul has preached. ու նա լսեց Պողոսից ինչ որ նա քարոզում էր, He commits that to faithful men. ու նա դա պետք է փոխանցեր հավատարի մարդկանց։ They then preach to others. Ու հետո այդ մարդիկ էլ ուրիշներին քարոզեն։ This is the way it works. Այսպես է սա գործում։ We see this especially true in the Chinese church. Ու Չինաստանի եկեղեցում այս ճշմարտությունը գործում է։ The church is broken up into house churches, small groups. Եկեղեցին բաղկացած է տնային այդ խմբերից, տասնյակներից։ You have to have a leader of that small Ու group. այդ փոքր խմբերը պետք է առաջնորդներ ունենան։ And so they're very evangelistic, Ու հենց այդ ավետարանիչները but then they also disciple. նաև աշակերտում են։ And they have to raise up those leaders of those small Պետք է groups. փոքր խմբերի համար առաջնորդներ բարձրացնեն։ There's no way the church can grow and expand without Որովհետև that. ուրիշ առանց դրա եկեղեցին չի կարող աճել։ You have to pass on Դու պետք է փոխանցես and impart to others ու մյուսներին մասնակից դարձնես, ու այդ ամենը փոխանցես մյուս մարդկանց։ what God has given to us and what Այն God որ expects of Աստված տվել է us. մեզ, նա դա սպասում է, որ մենք փոխանցենք։ We are sharing with you Pastor Clendenin's experience, Մենք ձեզ հետ կիսում ենք Հովիվ Քլենդենենի փորձառությունը, what I saw in him, կամ ինչ եմ ես տեսել նրա what I մեջ, learned from ինչ եմ him. սովորել նրանից։ I share with you. Հիմա ես ձեզ հետ եմ կիսվում։ I tried to follow in his steps. Փորձում եմ այդ քայլերին հետևել։ When I came to the school of Christ, Երբ եկա Քրիստոսի դպրոց, I'd been a pastor for 12 years, մինչև այդ 12 տարի արդեն հովություն էի անում, by every respect, successful, հարգալի ու հաջողակ մարդ էի, almost 200 people in the church, ու գրեթե մոտ 200 մարդիկ կան եկեղեցում, wonderful building, հրաշալի շինություն, house, cars, տուն, մեքենա, everything's well. ամեն ինչ լավ էր, But I was not a man of prayer and fasting. բայց ես աղոթքի ծոմի մարդ չէի։ Oh, we could preach and people would be saved. Մենք կարող ենք քարոզել, մարդիկ կարող են փոխվել, There was just something missing from my life. բայց մի բան պակասում է այդտեղ։ And when I heard that school of Ու Christ, երբ որ ես լսեցի Քրիստոսի դպրոցի մասին, when I sat down and talked with Brother երբ ես Clendenin, նստեցի ու խոսեցի Հովիվ Քլենդենենի հետ, I recognized that he had something that I ես did not have. հասկացա, որ ինք ունի մի բան, որը ես չունեմ։ I'd been through Bible college and seminary. Ես սեմինարների եմ մասնակցել, աստվածաշնչյան քոլեջների եմ մասնակցել։ I know my word. I know the Ես word. գիտեի խոսքը, I can study that. կարող էի սովորել, ուսումնասիրել, But it was the spiritual side.
Բայց կար հոգևոր մի մաս, the working of the Holy Spirit որ այդ Սուրբ Հոգու գործը, that I lacked in my life. որը պակասում էր իմ կյանքում։ And we can do the work of the ministry Մենք կարող ենք այդ ծառայության գործն անել in the power of our own strength մեր զորությամբ, սեփական մեր ուժով, and our own knowledge and մեր intelligence. գիտելիքով, մեր Studying. խելքով, մեր սովորածով։ Education is a good thing, Կրթությունը լավ բան է, but we're called to do more than that. բայց մենք դրանից ավելի համար ենք կանչված, որ ավելին անենք, We're քան դա։ called to be the ambassadors of Մենք Christ, կանչված ենք Քրիստոսի դեսպանները լինելու, to represent Him upon this որպեսզի earth, այս երկրի վրա նրան ներկայացնենք, To նրա speak for ներկայացուցիչներն ենք ու նրա կողմից խոսենք, and նրա to do համար His work. ու իր գործն անենք։ And you can't do that without the Holy Spirit, Ու առանց Սուրբ Հոգու այս ամենը մենք չենք կարող անել։ without prayer and Առանց fasting, աղոթքի, ծոմապահության, without that spiritual walk առանց այդ հոգևոր քայլի, that I was missing in those 12 years, first 12 years of որ այդ ministry. առաջին 12 տարիներին ծառայության մեջ բացակայում էր իմ մեջ։ I needed Him Դրա համար ես նրա կարիքն to ունեի։ impart to me His Որ experience, Կարիք Brother ունեի նրա, որ Cornelius. ինքը իր այդ ծառայությունը փոխանցեր ինձ դրա մի մասը դարձներ։ And in sharing with me, Ու կնակիսում էր ինձ հետ։ God worked through Him to change Ու my life ասած նրա միջոցով գործում էր ու իմ կյանքն էր փոխում։ and my ministry. Ու իմ ծառայությունն էր փոխում։ We've got to be able to enter into that same kind of relationship, Մենք պետք է մտնենք այս տեսակ հարաբերության մեջ, to be discipled, որպեսզի աշակերտենք to learn from another, ու մեզ աշակերտեն ու մենք ուրիշ լսենք մյուսներից submit ourselves to the Holy ու մեր Spirit, անձը հանձնենք Սուրբ Հոգուն։ take this school of Christ Վերցնենք այս Քրիստոսի and դպրոցը let God apply it to ու your որ թող life. Աստված այս ամենը դվերագրի տա ձեր կյանքի մեջ։ I believe it can change your ministry. Ես հավատում եմ, որ կարող է նա փոխել այդ ձեր ծառայությունը, I believe it can launch you into ministry. հավատում եմ, որ կարող է լայնարձակել ձեր ծառայությունը I believe it can elevate your ministry. ու հավատում եմ, որ կարող է վերանայել, ավելի արժևորել ու բարձրացնել ձեր ծառայությունը։ If you will listen to what we teach, Եթե դուք լսեք այս ուսուցումները to see in us the experience of the Holy Spirit, ու Սուրբ Հոգու այդ փորձառությունը մեր մեջ տեսնեք, I believe that God will do a work. հավատում եմ, որ Աստված ձեր մեջ կգործի։ We're not seeking anything for ourselves. Մենք մեզ համար ոչինչ չենք փնտրում։ We just want Jesus to be glorified. Ուղղակի ուզում ենք, որ Հիսուսը փառավորվի։ We are called with a high calling. Մենք այդ բարձր կոչումն ունենք։ Oh, what a privilege it is Ու ինչ մեծ արտոնություն է սա, to be able to speak for Him. որ կարող ենք խոսել նրա մասին։ Amen. Ամեն։ Father, we thank you for the calling. Հայր